Բարի երեկո։ Ընտրություններից էլ պրծանք, քարոշչությունից պրծանք, հեռուստաէկրաններից չգիտես ինչու մեզ վրա գորգորացողներից պրծանք, փողոցների գովազդային վահանակներից ակնհայտորեն ֆոտոշոփով տեսքի բերված ու ձևի ամրժպտացող դեմքերից պրծանք, մի խոսքով կարելի ազատ շունչ քաշել կռիվը պրծա։ Համաձայն կենտրոնական ընտրական հանձնաժողովի մենք հավատացինք, հիմա մնում է, որ փոխենք։ Ընտրությունների արդյունքներին բնականաբար արդեն ծանոթ եք։ Ըստ այդմ խորհրդարանում մեծ հաշվով լինելու են նույն այն մարդիկ, որոնք մինչև հիմա էլ կային։ Համենայն դեպս խորհրդարանական հնգյակը հանրապետական, Բարգավաճ Հայաստան, Դաշնակցություն, Օրինաց Երկիր և Ժառանգություն ներկայացված են լինելու խորհրդարանում։ Թարմությունն ապագա խորհրդարանում ապահովելու է Հայազգային կոնգրեսը, որը նույնպես հաղթահարել է անհրաժեշտ չէ խորհրդարանական մանդատներ ստանալու։ Իհարկե կոնգրեսի պարագայում հարցականները ի տարբերություն մնացած ուժերի բավական շատ են, քանի որ գաղտնիք չէ, որ այս քաղաքական ուժը ձայների շատ ավելի մեծ տոկոս էր ակնկալում ստանալ և առավելի մեծ ներկայացվածություն ապահովել խորհրդարանում, ինչը փաստացի չի ստացվել, և ակնհայտ է, որ մեծ խմբակցություն կոնգրեսը չի ունենա։ Այս պարագայում առկախ են մնում մի քանի հարցեր, մասնավորապես արդյոք կոնգրեսը կվերցնի մանդատները և կզբաղվի պատգամավորական գործունեությամբ։ Խնդիրը նրանում է, որ կոնգրեսի անդամ տարբեր գործիչներ տարբեր ժամանակներում տարբեր բնույթի հայտարարություններ են արել այս կապակցության։ Մի մասը պնդել է, թե ամեն դեպքում գնալու են խորհրդարան մյուսը, որ իրենք ինքնանպատակ, ոչինչ չորոշող ներկայության կողմնակից չեն։ Այդուհանդերձ առավել հավանական է, որ կոնգրեսականները կվերցնեն մանդատները։ Վստահաբար կարելի է պնդել, որ քաղաքական մնացած ուժերի պարագայում մանդատ վերցնել չվերցնելու խնդիր ընդհանրապես չի առաջանա։ Հետևաբար, նոր ձևավորվելի խորհրդարանում մենք կունենանք նախկին բոլոր ուժերին, գումարած Հայազգային կոնգրեսը։ Մեծ հաշվով սա հենց այն արդյունքն է, որն էլ ակնկալում էին գրեթե բոլորը։ Միգուցե որոշակի տարբերություններով որոշ ուժերի դեպքում շեմը հաղթահարելու հետ կապված թերահավատությամբ, այդուհանդերձ հենց այս պատկերն էր ուրվագծվում, ինչպես քաղաքական կանխատեսումներում, այնպես էլ սոցհարցումներում։ Այս առումով սենսացիոն անակնկալներ իհարկե չեղան։ Այս ընտրությունների ամենամեծ աղմուկը կապված էր տեխնիկական նորարարության հետ, անձնագրի մեջ դրվող դրոշմակնիքի։ Ընտրությունների մեկնարկից անմիջապես հետո պարզվեց, որ ամենահիսկական հրաշքի տեղի ունենում։ Դրոշմակնիքը դնում ես, բայց աչքիդ առաջ շատ դեպքերում այն մի քանի րոպեում վերանում է։ Ու քանի որ ընտրություններին մասնակցող քաղաքական ուժերը սովորական մահկանացուներից մի քիչ տարբերվում են, հրաշքերը ինչ են հավատում, շրջանառության մեջ դրվեց թանակ օպերացիայի վարկածը, առ այն, որ դա կոնկրետ քաղաքական ուժի կողմից ծրագրված լայնամասշտաբ դավադրություններ։ Առնվազն մի 2-3 ժամ քաղաքականապես ակտիվ ու որոշ դեպքերում չափից դուրս ակտիվ զանգվածը խոսում էր հրաշք թանակից։ Մարինկի սուվենիր։ Հո, դերժե։ Ну, auf Wiedersehen, goodbye, au revoir. Короче говоря, ciao. Հետագայում իհարկե խնդիրն արագ լուծվեց եւ թանակ օպերացիայի դավադրական լինելու տեսության թեզը մի քիչ թույլիկ դարձավ, բայց այն, որ այս ընտրությունների ամենահիշվող դրվագ հենց կախարդական թանակի հետ կապված պատմությունն էր, ակնհայտ է, եւ իրականում լավ է, որ թանակն է ամենահիշվողը։ Նախորդ ընտրությունների փորձն աչքի առաջ ունենալով էլ, քանի որ բարեբախտաբար այս ընտրությունները չեն հիշվի, ասենք զանգվածային ծեծ ու ջարդերով, քվեատուփերի գողությամբ, լույսերի անջատմամբ ու մասսայական լցոնումներով, տեղամասերում վստահված անձանց նկատմամբ բռնություններով եւ այլն, այսինքն այն ամբողջ կոմպլեկտով, որը մեր ընտրությունների անբաժան մասն էր կազմում։ Այս առումով իհարկե լավ է, որ եթե փորձենք այս ընտրությունների ամենասկանդալային դրվագներն առանձնացնել, ապա դա կակոյնի բույց թանակն է, որը կարելի է հեշտ ու հանգիստ փոխել։ Իհարկե լիքը վատ բաներ էլ տեղի ունեցան այս ընտրությունների ընթացքում, լրագրողների աշխատանք խոչընդոտվեց, փող բաժանվեց և այլն։ Բայց եթե ձեռքներս դնենք խղճներից, ապա պետք է փաստենք, որ այս ընտրությունները իհարկե տարբերվում են, քանի որ այնպիսի այլանդակ խախտումներ, որոնց մենք արդեն վարժված ենք եղել նախորդ տարին, այս անգամ չեղան։ Հասկանալի է, որ շատերն են դժգոհ ընտրությունների արդյունքներից, այլ կերպ չէր էլ կարող լինել, բայց մի բան հստակ է. Առնվազն նախընտրական կամպանիայի վարման ու բուն քվեարկության պրոցեսի հետ կապված մենք իսկապես դրական փոփոխությունների ենք ասել։ Եվ այս առումով պատահական չէ, որ դիտորդներն էլ թերությունների մասին խոսելով հանդես լիքը դրական բաներ են արձանագրում։ Здравствуйте, товарищи армяне! Приветствуем! Здравствуйте! Здравствуйте! Это Охерейн! Мека Серафимна, Иван Ингеля. Мармекеле? Омер, Мартер, Барев, Тасинг, Барев. Ինչևէ, ընտրական պրոցեսներն ավարտվեցին, հիմա պետք է սպասել քաղաքական լուրջ խաղերի ու խաղիկների, արդեն կապված խորհրդարանական դասավորումների,
ինչը նույնպես խոստանում է հետաքրքիր լինել։ Մասնավորապես, արդյոք Բարգավաճ Հայաստանն ու Կոնգրեսը կոալիցիա կկազմեն, ինչի մասին ակնարկել էր Տեր Պետրոսյանը վերջին հանրահավաքի ընթացքում։ Արդյոք Հանրապետականը կգնա կոալիցիա ձևավորելուն, քանի որ ըստ էության ունի մանդատների այն քանակությունը, որը թույլ է տալիս երկիրը միանձնյա ղեկավարել։ Մի խոսքով, ինտրիգը բնականաբար դեռ պահպանվում է, բայց սա արդեն ուրիշ բնույթի ինտրիգ է։ Առողջ եղեք։